առաջանալ մասնակի խանգարում, ինչպես նաև կարող է առաջանալ նյարդային և հոգեբանական գործոններից, հոգեբանական տրավմաներից, տվյալ հիվանդության կամ տվյալ խանգարման բուժման մեջ ավելի շատ մեծ դեր ոչ միայն բուժող բժիշկը կլինի ուրոլոգ կամ սեքսապատոլոգ, այլ նաև հոգեբան, որովհետև տվյալ խնդիրը, այսինքն գնալով տարածում գտնում է Հայաստանում, ինչը կապված է նույն ինֆեկցիայի ու ողբոկային պրոցեսների շատացման հետ։ Ցավոք, շաքարային դիաբետը նույնպես կարող է առաջացնել սեռական անբավարարություն, որի բուժումը հիմնականում շաքարային մակարդակի կարգավորումն է և վերջին փուլը դա վիրահատությունն է, այսինքն հատանի պրոթեզավորումը։ Իսկ շատ են դեպքեր, երբ որ ստրեսի հետևանքով ա լինում դա այդ անկարողությունը։ Ինչն ասած, ստրեսի հետևանքով դեզ ավելի ճիշտ պատասխանի հոգեբանը դեպքերի հանգստության վերաբերյալ, որտեղ մենք ստրեսով չենք զբաղվում։